Մոլորակ լրատվական ծառայությունը Վանաձոր քաղաքում նաև նկարահանումներ է իրականացրել, մասնավորապես թե ինչպես են ախտահանվում տրանսպորտային միջոցները, ինչ իրավիճակ է խանութներում, ներկայացնում են հերթական ռապորտաժը։ Վանաձորի ավտոկայանում լորու մարզպետի հանձնարարությամբ արդեն քանի օր է ախտահանման աշխատանքներ են տարվում։ Հանրային տրանսպորտը ախտահանում են ամեն օր, երթերը սկսելուց առաջ։ Բացի դրանից ավտոկայանում տեղադրված են հատուկ նյութեր, որոնցով վարորդներն ու բնակիչները մշակում են ձեռքերը։ Ախտահանվում են նաև սրահի նստարանները, դռների բռնակներն ու դրամարկղերի պատուհանները։ Սա ամսի 10-ից մեր մարզպետի շրջաբերականով մենք ամստացիկ սիստեմատիկ հնարավորության սահմանում չարչարում ենք և սպիրտով և ժավելի սպիրտով տենց քլորաջրով ախտահանումներ կատարենք։ Աշխատում ենք, որ օգտակարը լինենք, ինձ թվում է կօգնի։ Ռիվ ախտահանվում է, բոլորին օգնում, ես ասում եմ, որ իրանք լվանան ձեռները 0.1%-անոց քլորամինի լուծույթով։ Նստարանները ով է գնաբենիք։ Վանաձորցիների շրջանում ընդհանուր առմամբ խուճապ չկա, ասում են, որևէ բան չի փոխվել, ապրում են սովորական առօրյայով։ Պարզապես քաղաքում ավելացել են բժշկական դիմակներով ու ձեռնոցներով շրջող անձինք, խանութներում էլ մարդկանց կուտակումներ չկան։ Ինձ մոտ չէ, մնացածին չեմ կարող պատասխանել, բայց չեմ կարծում, որ դեռ խուճապի ենք մատնվել։ Ես ամենօրյա մեր սովորական առևտուրն եմ արել, հիմա էլ տենց հավոր խուճապի մեջ չենք։ Խուճապ չկա, բայց պետք է բոլոր դեպքերում ուշադրել ենք և զգուշում ենք։ Խուճապ որոշ չափով կա, կլինիկաներում կա, բայց կոչ կանեմ ժողովրդին խուճապի չմատնվել, հիգենային հետևել։ Ինձ թվում է այդքանը պետք չի շատ խառնվել իրար, ընդամենը պետք է հիգենան պահպանել ու վսյո։ Չէ, ոչ մի տարբերություն չկա, նույնիմ գնումներ անում եմ, նորմալ հանգիստի առօրյայով ապրում եմ, ոչ մի վիրուսից չեմ վախենում բացարձակ։ Պիտի զգուշ լինենք, սխտոր ուտենք, սխտոր շնչենք, այդքան բան, մաքուր պահենք ձեռքերը, լվացվենք և վերջ։ Չեմ կարծում, Հայաստանում չկա, որտեղ այդքան տարածված չի ստեղ գրիպը։ Իսկ սննդի գնման տեսանկյունից ոնց ասում են խանութները, չի կատարվում։ Ոչ մի չի կատարվում։ Ոչ մի շատ բան էլ չեմ առնում, նույն ձևը ինչ որ առաջ ա եղել, ու հետ առումով հանգիստ եմ, էլ չի։ Շատ լավ, այսինքն խուճապ չկա։ Չէ, ին մոտ անձամբ չկա, բայց կան մարդիկ, որ վախեցած են, էլի։ Նույնն ա, նույն ձևի դարձ չեն ճանաչում։ Այսինքն ոչ մի խուճապ չկա, չէ։ Ես չէ, ես չէ, սովորական աղջիկ ջան, ոնց կար, նույնն էլ մնացել ա։ Սննդի անվտանգության տեսչությունից հատուկ հրահանգ չեն ստացել, բայց վաճառողները աշխատում են ձեռնոցներով ու դիմակներով։ Տեսախցիկի առաջ շատերը հրաժարվում են խոսել, բայց այնուամենայնիվ շեշտում են, առևտրի ծավալները չեն ավելացել։ Մարդիկ հիմնականում սովորական, առօրյա անհրաժեշտ գնումներ են կատարում։ Աշխատում ենք ձեռնոցներով, սննդի անվտանգության տեսչությունից մեզ հանձնարարական չեն տվել, որ մենք աշխատենք ձեռնոցներով, դիմակներով, բայց մենք դրան չենք հետևել, մենք այնուամենայնիվ ձեռնոցներով, դիմակներով ենք մարդկանց սպասարկում, սնունդը ոնց որ կա առևտուրը մեր մոտ, նույննա, փոփոխություն չկա, կուտակումներ չկան, մարդկային հոսքեր չկան։